Նրանտապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանին, պարոն Անտինյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մինչ վերջին նորություններին անդրադառնալը, ես ուզում եմ լսել ձեր դիտարկումները նախորդ շաբաթ Երևանից եւ Մոսկվայից հնչած երկու հայտարարությունների հետ կապված, մասնավորապես Հայաստանի վարչապետը տեղեկացրեց, որ Հայաստանի Հանրապետության ԱԱՀ կազմում արդեն ստեղծվել է հատուկ ստորաբաժանում, որը կոմունիկացիաների անվտանգությունը կվերահսկի, իսկ Մոսկվայից Զախարովայի շուրթերով ի պատասխան այս հայտարարության ընդգծեցին, որ նոյեմբերի 9-ով այդ ֆունկցիան վերապահված է ռուսական ՖՍԲ-ին։ Հիմա Հայաստանը վերահսկողությունը չի պատրաստվում հանձնել Մոսկվային, Մոսկվան էլ չի պատրաստվում հրաժարվել այս գաղափարից։ Ձեր կարծիքով ինչպես պետք է ստիպել Հայաստանին զիջել այդ վերահսկողությունը կոմունիկացիաների։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այն, որ Ռուսաստանը այդ նման կարծիք հայտնում է, դա իր մեծագույն ցանկությունն է, որովհետև Սյունիքով ճանապարհը, որ լինի Ռուսաստանի վերահսկողության ներքո, ավելի շատ Ռուսաստանին է պետք, ավելի շատ, քան Թուրքիային ու Ադրբեջանին, որովհետև Թուրքիան ու Ադրբեջանը, եթե տեսնեն, որևէ հնարավորություն չկա առիթ օգտագործել Հայաստանից տարածք վերցնելու, Իրանի միջոցով կշփվեն իրար հետ, դրանից իրանց կոմունիկացիոն դժվարություններ չեն ունենա, բայց Ռուսաստանի համար դա կատաստրոֆա է, եթե ինքը այդ ըտեղ վերահսկողություն չունենա, բացի այն, որ ինքը կարող է, այսպես ասած, սանկցիաների տակ ընկած ապրանքներ կարողանա տեղափոխի, նաև ինքը իր դերակատարությունը ստանձնի Իրան Հայաստանին կապող և Թուրքիան Ադրբեջանին կապող գծի վրա։ Այն, որ կարող է Հայաստանի իշխանությունները 2020 թվականին ոչ հրապարակային նման հարցերում ասած լինեն, որ այո, հնարավոր է, որ Ռուսաստանը լի, ես չեմ բացառում, իսկ ինչի՞ չէ, շատ հնարավոր է, որ լինի, իսկ 2020 թվականին ի՞նչ էր Հայաստանի վիճակը, կամ կարելի է կարծել Հայաստան 2020 թվականին, որ եռակում փաստաթուղթ ստորագրեց, ամեն ինչը մեր սրտով է, բայց ասին սահանում ենք, պատերազմը դադարացնենք, բայց դրանից հետո Ադրբեջանը կանգնեց, ասեց, Սյունիքով արտատարածքային ճանապարհը չի եղել եռակում փաստաթղթում, ես եմ դրել շրջանառության մեջ, բայց ինչի են կարչել նրան, այսինքն նոյեմբերի 9-ի փաստաթղթի ոչ մի կետ Ռուսաստանն ու Ադրբեջանը չեն կատարել, բայց Հայաստանից ուզում են կորզել ոչ հրապարակային մի խոստում կամ մի կարծիք, որ կարելի է նաև այսպես էլ և ասում են դու խոստացել ես, այն դեպքում, երբ որ անգամ ստորագրած փաստաթղթի կետերը չեն կատարում, այն դեպքում, երբ որ եթե նոր պայմանավորվածությունը լինի, այդ նոր պայմանավորվածության մեջ մի քանի կետեր կան, եթե թեկուզ մի կետը համաձայնեցված չէ, համաձայնեցված չէ ոչինչ, ինչ ասել է, եկել խոստում ես տվել, ում ա տվել է։ Հիմա իմ հարցին կոնկրետ, պարոն Անտինյան, ինչպես են, դա հասկանալի է, ինչը դուք նկարագրեցիք, մենք ականատեսենք տևական ժամանակ, ինչպես են ստիպելու ավելի կոնկրետ Ռուսաստանը, ինչպես է հասնելու այդ վերահսկողությանը։ Ռուսաստանը այդ վերահսկողությանը հասնել չի կարող, որովհետև ինչքան էլ ինքը ճնշում է Հայաստանի իշխանությունների վրա, հիմա արդեն եկել է այն ժամանակը, որ Հայաստանի իշխանությունները ցույց են տալիս, որ դեզանից չենք վախենում։ Շատ ափսոսում եմ, որ մենք շատ ժամանակ կորցրեցինք, շատ ափսոսում եմ, որ մենք շատ ավելի շուտ կարող էինք թե Ռուսաստանին, թե Հապկին իրանց տեղը ցույց տալ, ցույց տալ դա 2020 թվականի, եթե նույնիսկ պատերազմով այդքան շատերը գլխի չընկան, ինչ կատարվեց, բայց 2021 թվականի, երբ որ Հայաստանի տարածք մտան, 22 թվական, ուկրաինական պատերազմ, որի արդյունքում տեսան նոր աշխարհակարգ է լինելու և որի պարագայում այս արճակատման դեպքում արևմուտքը մեզ համար ավելի շահեկան գործընկեր է, քան Ռուսաստանը, որտեղ նրանք պատրաստում են Հայաստանի համար կոնկրետ խնդիրներ անել, եթե Հայաստանը ընդառաջ քայլ անի, այսինքն իրանք մի քանի ընդառաջ քայլ անելուց հետո սպասել են Հայաստանի կողմից, բայց դեռ Հայաստանի իշխանություններով այդ վախը կար, արդյոք արևմուտքի օգնությունն ավելի կարևոր, քան Ռուսաստանի տված վնասը, վտանգավոր չափում էին և ասում են ամեն դեպքում Ռուսաստանի հետ լավը լնենք, իսկ մենք ինչի հասանք, որ Ռուսաստանի հետ լավը լնենք, գոնե Հապկից դուրս չգալը կամ Ռուսաստանի հետ հարաբերությունները սառեցնելը, գոնե չհասցրեց նրան, որ այդ քայլը գնահատվի Ռուսաստանի կողմից և ամեն ինչ անի, որ մենք անվտանգային խնդիր չունենանք, անվտանգային խնդիրը ստիպեց չէ Հայաստանի, որ այլ ընտրանք որ ունի, ինչ ա, մենք
Այս ամբողջ ընթացքում քանի անգամ եք այդ խնդրին անդրադարձել, որ եթե իսկ Աֆրիկայից մեզ անվտանգության երաշխիք տան, մենք այդ առիթը պետք է բաց չթողենք, որովհետև իշխանությունն է երաշխավորը քո անվտանգության, քո պետության, բայց այլ ինչով է զբաղված, Ռուսաստանը հետ լավ չի, ուրիշի հետ փորձի, Չինաստանը հետ փորձի, Իրանի հետ փորձի, Հնդկաստանը հետ փորձի, ուզում ես փորձի, քիչ ենք այդ մասին ասել, որ ոչ մի պարագայում չի կարելի սահմանափակել այն վախերը, որ Ռուսաստանը շատ վտանգավոր է, հիմա մենք տեսանք, չէ, որ Ռուսաստանը ինչ արեց, տեսա, որ ինքը պրոբլեմ ունի, մեկուսացման մեջ է ուկրաինական պատերազմի հարցում, ինչքան էլ իրան զենք տան, ինչքան էլ այդ տնտեսապես համագործակցեն, միևնույն է, ասում են, դա մեր կռիվը չի, գնա ոնց ուզում ես, տակից դուս արի, ավելի շատ կախվածության մեջ են գցում Ռուսաստանը, դա անում է թե Չինաստանը, անում է թե Իրանը, անում է թե Թուրքիան և Ադրբեջանը, այս պարագայում Ռուսաստանի համար ֆանտաստիկ ելք էր իր կարծիքով, Համասը կհարցակվի Իսրայելի վրա, Իսրայելը այն պետությունն է, որ թշնամիներ շատ ունի, Ռուսաստանը կլինի Համասի թիկունքին, Համասի թիկունքին կլինեն շատ պետություններ և ինքը այդ մեկուսացումից դուրս կգա, բայց դա նաև նպաստեց Հայաստանին, ինչով, այն ինչքան, որ մենք ասում էինք, որ հասկացեք, եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, դա ընդամենը մի գործոն է, աշխարհակաղակական իրավիճակը մի գործոն է, Թուրքիայի աշխարհակաղակական կողմնորոշումները, որոշումները կարող է հարյուրավոր գործոններով պայմանավորված լինի, հերիք ասեք, եթե Թուրքիան Ամերիկայի հետ ՆԱՏՕ-ի անդամ է, ուրեմն ստեղի գործընկերը Թուրքիան է, Հայաստանը ոչ մի շանս չունի արևմուտքի հետ, հիմա ինչ ա բդի Իսրայելի հետ պատերազմը լեր, որ հասկանայիք ինչքան հակասություն կա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Իսրայել և Թուրքիա, ինչպիսի շահեր ունի Թուրքիան, որպեսզի գնա դեպի արևելք, դառնա լիդեր, լիդերություն ստանձնի սունիների, լիդերություն ստանձնի բոլոր մուսուլմանների, դա տեսեք ինչ համատեղ հայտարարություններ, մուսուլմանների դերակատարությունը պետք է մակում կարևորվի, դա տեսեք ինչ հայտարարություններ, ինչ ախորժակ ունեն իրանք, այս պարագայում նոր հասկացակ, որ հիմա արդեն արևմուտքի համար միակ գործընկերը Հայաստանը մնաց, ով աստեղ արևմուտքի գործընկերը, Իրանը, Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, նոր հասկացակ, այսինքն նշանակում է այն քայլերը, որը Հայաստանը անում է, իհարկե Ռուսաստանը ծանր է տանում, ասում է պատմականորեն ես ստեղ եմ եղել, ես ստեղից հեռանալու նպատակ չունեմ, բայց ով ասում դու ունես թե չունես, կամ ինչ ասելա պատմական, որ թվի քարտեզով ես պատմականորեն դու ստեղ եղել, ես ինչ որ հիշում եմ ժամանակին, որ մենք եղել ենք, դուք սկի ծառ չեք ունեցել, որ վրան բարձանայիք, հիմա այդ որ պատմությունից որոշեցիք, որ տենց է, եթե մեր միջպետական հարաբերությունը փաստաթուղթ ենք ստորագրել, մեր անվտանգությունը երաշխավորես չես երաշխավորում, մենք ուրիշ տարբերակ չմտածենք, իսկ ինչքան էին փորձում սահմանափակեն, կաշկանդեն Հայաստանին հապկ անդամ ելնելով, որ մտածելը, որ մեզ ուրիշը զենք չի տա, հիմա սկսեցին տալ, հիմա էլ շատ ծանր են տանում, մենք էլ հասկանում ենք, որ եթե որ զենքը տալիս են, շատ լուրջ զենք դեռ չեն տա, հաշվառելով մենք հապկի անդամ ենք, Հայաստանն էլ ընդգծված ցույց է տալիս, որ ես թեպես ֆորմալ առումով հապկի անդամ եմ, գործնականում ես հապկի ոչ մի միջոցառման չեմ մասնակցում, զորավարժությունից սկսած բարձր մակարդակի հանդիպումներով վերջացրած, այսինքն հանգիստ կարող եք Հայաստանին վստահել, որովհետև մենք պատրաստ ենք ավելին անել, սա նշանակում է, պարոն Անտինյան, որ Հայաստանը այնուամենայնիվ իր արտաքին քաղաքական ընտրությունը կատարել է, թե գուս փաստաթղթերով շարունակում ենք մնալ ռուսական կառույցների հետ։ Դուք էլ ասացիք, այսօր վարչապետը Բելարուսի նախագահի հետ հեռախոսազրույցում հայտնել է, որ չի կարող մասնակցել ՀԱՊԿ նիստին, դրանից նախորդ շաբաթ, դրանից առաջ ԱՊՀ երկրների ղեկավար, ԱՊՀ պետությունների անվտանգության խորհրդների քարտուղարների հանդիպմանը չմասնակցեց Արմեն Գրիգորյանը եւ էլի բազմաթիվ նման հանդիպումներ, որոնք մենք բացենք թողել։ Եվ երբ որ միջնորդական խնդիրները Պուտինի մոտ չի ստացվում, ինքը գործի է դնում իր Բելարուսիայի գծով խորհրդականին, Լուկաշենկոին, էլի, եթե նույնիսկ ինքը չէր կարողանա Պրիգորժինի հետ լեզու գտնել, Լուկաշենկոն զանգում ասում էր, դե լավ էլի, Պուտինի հետ յոլա գնա, հիմա Պուտինը մտածում է, ինչի ասեմ, մերժվեմ, թող Բելարուսի նախագահը զանգի Փաշինյանին, համոզի, որ գա, ասի դե լավ էլի, արի, նոյեմբերի 23-ի հավաքը, չէ՞ դուք նկատի ունեք, իսկ Հայաստանից լսեց կարծիք, որ Հայաստանը մասնակցելու ցանկություն չունի, ինչ-որ պատճառով, կարևորը պատճառը չի, փաստն է կարևոր, այո, և այս ամբողջ ընթացքում
în calere e for meg testul meg, aveli hamalis zevov, american patrastakama mezoknel, razmagan u khagakakan, canadan, razmagan u khagakakan, germanian, francian, italian, el inchen guzum, evramiyutyun anvtangutyan yev pashpanutyan gtsov bartser nerkayutsich borrel inch a haytarum, ayo pti hayastani zinenkel, pti nra anvtangutyan khntirner apahovenk, hayastani տարածքային ամբողջականության ոտնձգությունը կարող է շատ ծանր հետևանքներ ունենա։ Այն բարերով ասելով, որը հնչել է Ամերիկայից, այն բարերով, որը լսել ենք Ֆրանսիայից, որը համարել ենք բարեկամ պետություն, բայց միշտ ասել ենք, ինչքան էլ Ֆրանսիան բարեկամ պետություն լինի, այսօր արևմուտքը միասնական է գործում։ Այս բոլորի թիկունքին կանգնած են Միացյալ Նահանգները, որի պարագայում Եվրամիությունն էլ իր դերակատարությունը, որը այստեղ կարևորում է, դա իրար հետ լավ էլ սինխրոն աշխատում են, իսկ դա նշանակում է այդ երաշխիքները մեզ համար մի քանի աշճանով բարձանում է, եթե այդ ամենի չի թիկունքին Միացյալ Նահանգներն է կանգնած։ Այսինքն այս պարագայում դրանից առաջ մինչև այս պահն էլ Հայաստանը ինչքան է զիջել Ռուսաստանին, արդյունքում ինչ է ստացել, բացի առհամարանքը, արդյունքում ինչ է ստացել, բացի կորուստները, այն ինչ պետք է անեին։ Եվրամիության ուղերձի հետ կապված Ադրբեջանին, երբ Բորելը շեշտեց, որ իրենք հստակ ուղերձ են հղում Ադրբեջանին, որ անընդունելի կլինի Հայաստանի տարածքային ամբողջականությունը խախտելը և դա լուրջ ծանր հետևանքներ կունենա։ Հիմա այստեղ ռուսամետ հանրային քաղաքական գործիչները կհիշեցնեն Եվրամիության հետ Ադրբեջանի գործակցությունը, գազի մատակարարումը, արդյոք իսկապես հետևողական կլինի Եվրամիությունը իր այս խոստացած զգուշացման հետևից գնալու առումով։ Երբ որ խոսքը գնում է նրա մասին, որ գազային կախվածության ու շահեր կա Ադրբեջանի և Եվրամիության միջև, դա շատ ծիծաղելի է, այս նոր բերեցի ՆԱՏՕ-ի օրինակը Թուրքիայի հետ կապված։ Ինչքան գործոններով է պայմանավորված Եվրամիության արտաքին քաղաքականությունը, որը դա ընդամենը կապ է գազի խողովակից։ Ախր նույն Եվրամիությունը ինչ է, միասնական կանգնած չի Ուկրաինայի թիկունքին, Ռուսաստանն էլ չէ հույսը դրա վրա դրել, որ կսառեն և կպառակտվեն։ Ինչ հաջողվեց, սառեցին ու պառակտվեցին, թե կանգնեցին, այլ ընտրանքային ուղիներ որոնեցին, բերեցին, թանկ վճարեցին, խնայողության ռեժիմ միացրեցին։ Եվրոպայում շատ-շատ մարդիկ կան, որոնք փող էին ուղարկում Հայաստան իրանց ընտանիքի անդամներին, նրանք ասում են, մենք 3 լամպ վառելուց ավել չենք անում, իրանք խնայում էին, բայց Հայաստան ուղարկում էին, հետո Հայաստան սովորել են արխային ծախսելու։ Այսինքն, բայց անցան չէ դրա միջով, այսինքն Եվրամիությանը մեղադրել, որ ընդամենը գազային պայմանավորվածությանը Ադրբեջանի հետ կկարևորի, հա եթե մենք ոչինչ չանենք կկարևորի, իսկ եթե մենք կոնկրետ քայլեր ենք անում, քանի ընդառաջ քայլ ենք տեսնում, շատ ավելի ակտիվ ընդառաջ քայլեր ենք տեսնում, քան մենք ենք անում, լամերը վախվորած քայլեր է, արդյունքը մենք տեսնում ենք, չէ, և բարեբախտաբար բազմիցս ասել եմ, պետք է երջանի կլնենք, որ արևմուտքը ունի շահ Հայաստանում։ Սա ոչ Եվրամիությունը, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները բարեգործական հիմնադրամներ չեն։ Երբ որ մենք մտածում ենք, որ առավոտ քնից պետք է արթնանան ու Հայաստանի մասին մտածեն, մի հատ պատկերացնում եք նրանց խնդրումների ցավալը։ Նրանք Հայաստանի մասին մտածել են, որովհետև տեսան, որ այստեղ իրանք անելիք ունեն, այ երբ որ իրանք հիմա Իսրայելի հետ կապված տեսան ինչքան խնդիր կա, և նաև երբ որ ասում ենք Միացյալ Նահանգները հետևողականորեն ամեն ինչ անում է, որ Թուրքիան չնլայնվի գնա մինչև Կենտրոնական Ասիա, մինչև իր երազանքով Չինաստան, քանի անգամ ենք անգամ ձեր ստուդիայում խոսել, որ հաշտվեք այդ մտքի հետ, ու անգամ տարբեր տարիների օրինակ վերև, թե ոնց է Թուրքիայի կամակորության ձեռը Միացյալ Նահանգները կրակն ենք։ Իսկ այսօր, եթե հները չասենք, մենք չենք տեսել այս 400-ը Ռուսաստանից վերցնելը, Ռուսաստանի վրա սանկցիաներ չկիրառելը, Ռուսաստանի հետ համագործակցելը, այդ ամենի չենք տեսել, ինքը անընդհատ ցանկանում է մանևր անի Ռուսաստանի հետ, Ուկրաինայի հետ, հիմա ինչի՞ չի կարող մանևր անի, ինչի՞ փաստի առաջ կանգնեց Թուրքիան, որովհետև ինքը հաճույքով կուզենալ Իսրայելի հետ էլ աշխատեր։ Ինչի, մինչև այս պատերազմը սկսելը Իսրայելի վարչապետը չէր պատրաստվում Թուրքիայի նախագահի հետ հանդիպելու, պատրաստ էր, չէ՞ այդ հանդիպումը, այսինքն անգամ Թուրքիայի նախագահը պատրաստ էր գնալ Իսրայելում հանդիպել, բայց այս ամեն ինչը, որ կատարվեց, ինչի ինքը չի կարողանում մանևր անի Համասի և Իսրայելի միջև, որտեղ Թուրքիան ուզում է ցույց տա իսլամական գործոնը, կրոնական գործոնը, եթե կրոնական գործոնն ասում է, ստիպված ալը մի կողմ կանգնի, էլ չի կարող մանևր անի, ինչ է Ադրբեջանը Իսրայելի հետ ռազմական համագործակցություն չուներ ու չունի,
Ադրբեջանի համար կատաստրոֆա էր, որ ինքը քննադատի Իսրայելին։ Դուք տեսնում եք ինչքան է ինքը զգուշավոր ու վախվորած, բայց իրան էլ փաստի առաջ կանգնացրեցին, չէ՞։ Սաուդյան Արաբիայում չի դայում էլ նույն ձևի, ասենք իրանասցին մի հատ կանգնի և ասա ինչ ասեց, կանգնեց Ադրբեջանի արտգործնախարարը, ասեց, որ մենք հավատարիմ ենք իսլամական համերաշխությանը, այ դա էին ուզում, որ ինքը ասի, այսինքն հիմա տեղ չեն թողում, որ մանևր անի, Ադրբեջանը մանևր չէր անում Ուկրաինայի և Ռուսաստանի արանքով, իրան էլ չեն թողում, այսինքն մենք հիմա ինչ ենք ասում, ասում ենք մենք գործընկերը չենք Իսրայելի, մեզ դրա հետ կռվիդ մի կապի, ոչ էլ Համասի, մենք ուղղակի ասում ենք, մեր ուղղաձիգ կապով հարգելի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ոնց որ սկզբունքորեն կանգնել ես, ավիակիրները մտցրել ես, մոտիկացրել ես Իսրայելի տերիտորիալ ջրերին ու ասում ես հլա ու մեկը խառնվի, թող բախտը փորձի, մենք էլ ասում ենք դու նույն պրոբլեմը ստեղ ունես, որտեղ նրանք, ովքեր Համասի թիկունքում են, նրանք բոլորը հավաքվել են և մեզ մենակ են թողել։ Եթե դուք ուզում եք այնտեղ հաղթանակ տանեք, ուզում եք Ուկրաինայում հաղթանակ տանեք, երկու ֆրոնտ է բացած, երրորդն էլ գաղափարական է բացած, մեզ մենակ են թողել, դուք ամեն ինչ պետք է անեք, ստեղ էլ հաղթելը դուք պետք է համարեք նույն սկզբ բունքայինությունը, ոնց որ Ուկրաինայում և ոնց որ Իսրայելում, այդտեղ մենք ունենք շահերի ընդհանրություն, բա դա ենք, որ մեզ ճղում ենք, ոչ թե մենակ ասում ենք, որ մեր ռուսամետներն անգամ ասում են, բա ոնց կարելի Ռուսաստանի հետ վատանալ, ասում ենք լավ, դուք Ռուսաստանի հետ լավ եք, չէ՞, Հայաստանը որևէ փաստաթուղթ չի մերժել, չէ՞, Ռուսաստանի հետ, բա ինչ է մեր համար այդքան վատ։ Լուրջ հետևանքներ, այնուամենայնիվ մենք ինչ պատկերացնենք, մեր պատկերացումներում ինչ նկատի ունենք, ունենանք պատժամիջոցներ։ Պատժամիջոցները լուրջ չի, որովհետև եթե մենք նայենք Ռուսաստանը ինչքան է տանջվում, որպեսի ինքը որպես պարտնյոր, բիզնես պարտնյոր չկործնի իր հնարավորությունը անգամ արևմուտքի հետ, ու տեսնում եք ոնց է ժամը ժամին գազը մատակարարում, պատերազմի ժամանակ, տեսնում եք ոնց է մատակարարում Ուկրաինայի տարածքով, պատերազմի մեջ, չի, որովհետև իր համար դա շատ կարևոր է այդ գործընկերային հարաբերությունը, այսինքն ինքը Հայաստանի այդ փաստաթուղթը ստորագրում գազի պայմանագիր, մինչև 2049 թվական, և մեկ էլ կանգնում այսօր ասում է, եթե Հայաստան դու քեզ լավ չպահես, գազը կփակեմ, բա ոնց է մեզ ասելու, բա մինչև 2049 թիվ պայմանագիր ունենք, եթե այդ պայմանագիրը դու կարաս վերանայես, տնտեսական պայմանագիրը, արտաքին քաղաքական հարցում ինչ որ վերաբերմունքով պայմանավորված, այսինքն դու որպես գործընկեր քեզ խայտառակ կանես, կդարձնես անհուսալի գործընկեր, տեղից էլ Ռուսաստանը ինչքան անհուսալի գործընկեր դառել, ում վրա զենքեր ծախել, հերիք չի պարզվեց, որ անպիտան զենք է, հիմա էլ ընկել է այդ մարդկանց խնդրում, ասում է հետ կտակ է զենքը, ընկել խնդրում է ում վրա, որ վաճառել է, ասում է ախր ուղղաթիռներս փչացել են, շարժիչ չունեմ, այդ շարժիչները հետ տուր, որ մեկը զենքը առնի, հետո քեզ հետ տա, երկրորդ անգամ քեզանից զենք առնի։ Իմ հարցը Եվրամիության զգուշացման մասին էր, լուրջ հետևանքների մասով, մենք ինչ պատկերացնենք։ Եվրամիությունը, որ Ադրբեջանին ասում են, որ լուրջ հետևանքներ կլինեն, փոխհարաբերությունների վերանայում։ Այսպես պետք է նայենք, փոխհարաբերությունները վերանայելը կայարանային, բայց շատ հարցեր, քանի որ Եվրամիությունում գործադիր իշխանությունը որոշում կայացնել նոմա կոնսենսուսի միջոցով, կոնկրետ սանկցիաները չի խնդիրը, որ մենք դրան կհասնենք, ինչպես տեսնում եք Եվրոպարլամենտն է որոշում կայացրեց, բայց մենք չհասանք դրան, որ Եվրամիությունը այդ նույն ձևի անի, այսինքն պատժամիջոցների խնդիրը դնի Ադրբեջանի առը, բայց Ադրբեջանն էլ հիմար չի, որ չհասկանա, որ եթե ինքը որպես գործընկեր Եվրամիությանը կորցնի, ինքը կմեկուսանա, որտեղ ինքը պրոբլեմ ունի, որն է այդ պրոբլեմը, Ադրբեջանը շատ լավ մանյովեր էր անում, Եվրոպայի հետ աշխատում էր, երջանկացած ռուսական գազն ասում էր կծախեմ իրանց վրա, այս ընթացքում ինքը շատ լավ հարաբերություններ Թուրքիայի հետ, բայց հիմա իրանց էլ կոշտացրեցին, հիմա տեսեք, եթե արևմուտքը կանգնում է ու նայում է Իսրայելի վրա հարձակումը, ինքը ընդունում է նույն ձևի ոնց որ Ուկրաինայի վրա, եթե Հայաստանի վրա հարձակումը ընդունի նույն ձևի ոնց որ Իսրայելի վրա, Ադրբեջանը գլխի ձեռը վերցրել, այսինքն կարող է արևմուտքը նեց փափուկ զրուցի, իսկ Եվրամիությունը նեց կուլտուրական ժողովուրդ են, հավեսը դգա, բայց երբ որ հարցը հասնում է իրանց շահերին, ու եթե իրանք այդ զգուշացումը գեր կարևորում են, այդ նույն ՆԱՏՕ-ն 75 օր Բելգրադը չէր ռմբակոծում 99 թվականին, Եվրոպայի սրտում այդ նույն մակը որոշում չկայացեց, ագրեսոր Իրաքին դու շպրտի, միասնական ուժ սարքեն և գնան դու շպրտեն, այսինքն եթե իրանք այդ որոշումը կայացրեցին,
որոշումը կայացնելուց հետո Ադրբեջանը հասկանում է, որ ինչի Ադրբեջանը 44 օրյա պատերազմից առաջ քաղաքական բոլոր հարցերը չէր ճշտե, որ եթե ինքը հարցակվի, այդ պատերազմը չեն կանխելու, որտեվ կարակն էին ընկել տևականորեն չկարգավորված պատերազմից, ասին թող հիմա մեկը մեկին խաղաղություն պարտադրի, պրծնենք, ինչքան պետք է անընդհատ այդ հարցը քննարկենք, իսկ այսօր արևմուտքը տվել է այդ թույլտվությունը Ադրբեջանի։ Այն դեպքում, երբ որ հիմա մենք տեսնում ենք ստիպված Թուրքիան Իսրայելի հետ կապված ինչ կոպիտ գնահատականներ է տալի, բայց ինքը խայտառակա չէ ելնում, ինքը խոսում էր մինչև Չինաստան միավորվելու մասին, իսկ այսօր իր քթի տակ ինքը չի կարողանում Համասին պաշտպանի, իսկ Համասը ի վերջո Սունի ուղղվածությանա չէ, եթե Հզբոլան շիաներ են, Համասը Սունի է, Համասի թիկունքին կանգնած էր Պակիստանը, Թուրքիան առաջի հերթին, նոր Իրանը, Իրանը ավելի շատ Հզբոլային էր օգնում, բայց հիմա տեսանք Թուրքիան ինչքան զգուշավոր է, ավելի շատ Իրանն է խոսում Համասի հետ կապված, ինչը խայտառակ չի լինում Թուրքիան, երբ որ Իսրայելի հետ կապված այդ ամեն ինչ ասում է, ոչինչ չի ստացվում։ Հիմա մենք պետք է սարդից օգտվենք, ոչ թե մենք նայենք, թե ինչ հակասություն ունենք Իսրայելի հետ, մյուսի հետ, մյուսի հետ, արևմուտքի, այլ ինչ համադրող հնարավորություններ ունենք սրա հետ, նրա հետ, նրա հետ, նստենք ասենք, և ինչպես տեսնում եք, այս ակտիվությունը արևմուտքի Հայաստանի նկատմամբ, տեսնեք ինչ արագատեղի ունենում, սեց մեկը մեկի հետևից, մեկը մեկի հետևից, դա նշանակում է մի կենտրոնից պայմանավորվածություն է, չէ, որ բոլոր ուղություններով տարածվել է, արագ Հայաստանին տվեք այդ հնարավորությունը, որ իրանք իրանց լավ զգան, արևմուտքը լավ աշխատելու ձև գիտի, եթե Լեհաստանում առաջինը սկսեց խորհրդային միության դեմ դուրս գալու շարժումը, այդ ժամանակ ինչ արեցին Լեխ Վալենսիան, որ շարժում էր սկսել Սալիդարնեսը, վերցրեցին հռոմի պապ, դրեցին կարդինալ Վոյտիլային Լեհաստանից, ասին Լեհաստան, եթե դու կարծում ես սովետական միության դեմ դու զգաց, մենակ ես մնալու, ամբողջ կաթոլիկ աշխարհը քո ոտքի տակ, ոնց շատ քաղաքական որոշում կայացրեցին, կաթողիկոս դրեցին Լեհին, Կրակովից տարան դրեցին ընդը, այսինքն եթե իրանք իրանց մտքում դնեն, այնպիսի մեծ հնարավորություններ ունեն օգնելու, նույնիսկ ծիծաղելի է մտածել, ինչա որ մտածում է ֆինանսական հարցով, բան անենց անեն սանկցիաների հարցը, ասենք Ուկրաինային շատ չօգնեն արևմուտքը, Ամերիկան փողը պակասացնում է, Եվրամիությունն ավելացնում, Եվրամիության մեջ կոնկրետ երկրներ են ավելացնում, այսինքն այդ խնդիրը եթե իրանց համար որոշումը կայացված է, վերջ, մենք բարեբախտաբար եկել ենք այդ գծին, ենք հասել, որ գոնե այդ որոշումը կայացվի։ Պարոն Անտինյան, այս ձեր ասացի համատեքստում Թուրքիայի, Ադրբեջանի համար այս ամենը տեսանելի է, եւ եթե տեսանելի է, արդյոք Ադրբեջանը կհամաձայնի դառնալ այն գործիքը Ռուսաստանի ձեռքին, որը ուժով կբացի միջանցքը։ Ադրբեջանը հիմա ինչի այդքան հիստերիկ ձևով ասում, ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանից տեղափոխված ադրբեջանցիները հետ կան, որտեղ ինքը տեստում է, որ ուժով կարողա չկարողանա վերցնի, ասում է դե բերեք ես երաշխիք տեր, տան թող արցախցիները վերադառնան, դուք էլ երաշխիք տվեք, որ ադրբեջանցիները վերադառնան։ Իհարկե շատ-շատերը հրաշալի գիտեն, որ նրանցից շատերը անգամ փոխհատուցում են ստացել, գնացել են, հանգիստ էլ գնացել են, ոչ մեկ իրանց դուրս չի արել, այդ չի հարցը, նրան դա չի հետաքրքիր, ցանկացած միջազգային կազմակերպության պատվիրակության ում բռնացնում է, ասում է ադրբեջանցին վերադարձնեք Հայաստանի չի համար, եթե ինքը իմանար, որ կարող էր այդ ճանապարհը վերցնի հեշտությամբ կմարսի, այդ տարբերակը չէր ընտրի, հիմա իր երազանքն է, որ գոնե մարդ կարողանա մտցնի, անվտանգության երաշխիքներ տան, վաղը նրան գան Հայաստանում ակնհայտորեն հրահրվելու է բախումներ, ոնց կարողապատայի Հայաստանում հանդուրժեն դա, ուզում է Նիկոլ Փաշինյան հազարատ թուղթ ստորագրի, բախումների ալնելու, Ադրբեջանն էլ այդ բախումներն օգտագործելու, ասի իմ քաղաքացիներին ճնշում են, դե գնամ տեր կանգնեմ, այսինքն ինքը եթե ի սկզբանե կարողանար այդ խնդիրը լուծեր, չէր փորձի իր պլան Բ-ն օգտագործել։ Հիմա այս պլան Բ-ն արևմուտքում ընկալելի է, այսինքն Եվրամիության համար, ԱՄՆ-ի համար ընկալելի է, որ պետք է ադրբեջանցիներ վերադառնան Հայաստան, իբր նախկինում թողել գնացել են փախստականները։ Դա իհարկե ընկալելի չէ, նաև Հայաստանն էլ է հարցում, ինչպես տեսանք այդ բողոքը, որ ներկայացնում էր Ալիևը, նաև խոսում էր նրա մասին, Հայաստանը չի համաձայնվի, իսկ Հայաստանը ինչին պետք է համաձայնվի, առավոտից իրիկու դուքու երկրում անգամ գրքերում ես ճշնամի ներկայացնում Հայաստանն ու հայերին, այս ամբողջ տարիների ընթացքում դուք երբ եք ժողովուրդներին պատրաստել խաղաղության, որ մի ազել գան իրար կողքի ապրեն, չէ որ այդ մարդիկ ապրել են իրար այդ խառը ապրել են, դե ոնց եք պատկերացնում, որ այսօր այդ թշնամական վերաբերմունքով իրանք կարող է ապրեն, ու խնդիրը նա չէ, որ ադրբեջանցին գա ինքը կռիվ հրահարի, ինքը կարող է գա և հայաստանցիները բախման դիմեն, որտեղ ասեն ես ինչ եք անում,
Ես ինչ վիճակա, այդքանը կորցնենք, այդքանը սենց էլի, ես էլի, են էլի, են էլի, այսինքն ի վերջո Ադրբեջանի ուզածը որն է, որևէ ձևով ապակայունացնել, չէ, ինքը որ հնարավորությունը չի օգտագործում, որ օգտագործումը բոլոր հնարավորությունը, մեր ընդդիմության հնարավորությունը, Ռուսաստանի հնարավորությունը, ամեն ինչ ինքը օգտագործում է, չէ, այդ էլ է ինքը իր համար որպես գործիք փորձում օգտագործել, որը այսօր բնական է իր տեսական չի, այս թշնամական մթնոլորտում, լապտի ճանապարհներ բացվեն, լապտի իրարը շփվեն, ես ինչքան ժամանակ անցնի, որ մարդիկ մտածեն, կարող են խաղ գոյակցել, հաստատ դա այսօր չի, բայց Ադրբեջանը շտապում է, որովհետև ինքը տեսա, որ չաշխատեց այդ մոմենտը, որ ինքը Ռուսաստանի օգնությամբ Սյունիքով ճանապարհը վերցնի, Ռուսաստանն իրան խոստացել էր, ինչ էր ամեն անգամ ասում, թող բոլոր այս ձևաչափերով տարածաշրջանի հարցերը Ռուսաստանի քավորությամբ քննարկվի, ինչ էր ինքը անընդհատ բերում Ռուսաստանի վրա գցում, բայց հիմա ինքը տեսնում է, չէ, որ Ռուսաստանը իր խոստումները չի կարողանում կատարի, Ռուսաստանը ինքը պրոբլեմներ ունի, Ռուսաստանը արդեն ասում է, մեզ չեք կարահանեք, մենք դուրս չենք գա, այս էն նույն վախվորած զրույցն է, թվում է, թե ինքը հաբեկում է, ոնց որ ինքը կանգնում էր երջանկացած, ասում է, տեսեք, ուկրաինացիների հակահարցակումը ձախողվում է, չեն կարողանում առաջ, չեն հասկանում, որ իրանց քաղաքացին լսում, ասում է, ոնց թե, այսինքն ուկրաինացին առաջ է գալի, դուք էլ դες լավ պաշտպանվում եք գլուխներդ գովում, հիմա Ռուսաստանը, որ երբ որ խոսում է, ի՞նչ է ասում, որ մենք պատմականորեն ստեղ ենք, մենք դուրս չենք գա, այսինքն դա էլ է թուլության խոստովանություն, ոչ թե ուժեղության, ուժեղը կարող ասենց քմծիծաղով ասել, էդ ինչ են խոսում, իրանք ամեն օր ուզում են ապացուցեն, որ իրանք հեշտալով չեն գնալու, որևէտև Հայաստանի ներսում շատ շատեր եկան, որ ասպեն աման-աման ռուսների հետ պրոբլեմ չստեղծեք, այսինքն իրանք դաշնակից ունեն մեր պետության ներսում։ Քանի որ այդ թեմային անդրադարձակ, դրանով էլ ամփոփենք պարոն Անտինյան, պատգամավորի մանդատ ստացած Լևոն Քոչարյանը ասում է, որ Արցախի պատուհանը, Արցախի էջը փակված չէ եւ պետք է պատուհան գտնել, բացել վերադարձի համար։ Ինչ է ակնկալում նրանից որպես քաղաքական գործիչ, շնորհաթուղ։ Դե նա քաղաքական գործիչ չի, որի չոր բան ակնկալեն, բայց ինչ վերաբերում է Արցախի էջի, Արցախի էջը իրանց համար փակված, իհարկե փակված չի, բայց Արցախի էջով էլի պետք է փողաշխատեն, էլի պետք է կապերի մեջ լինեն, պետք է փորձեն Արցախի թեման շարգեն, Հայաստանը փորձեն իշխանության գան, բայց առանց Արցախի թեմայի իրանք ինչից են խոսալու, այս ամբողջ ընթացքում, երբ որ ամբողջ աշխարհը խառնվել է իրար, ուկրաինական պատերազմից սկսած ամենօրյա ռեժիմով բոլորից ուզեցել եք իմանաք ինչ է կատարում, որ Հայաստանը իմանա ինչ անում, Իսրայելի պատերազմը սկսել է ամենօրյա ռեժիմով, տարբեր կարծիքներ եք ուզում հնչեն, որ իմանան աշխարհը ինչ է կատարում, մեր խորհրդարական ընդդիմությունը կամ մեր նախկին նախագահները, նախկին վարչապետեր, նախարարներ, մի հատ ծպտումները լսել եք, որ իրանք մի հատ կանխատեսում անեն, ասեն Ժողովուրդ ջան, գիտեք ինչ, այսպես է ալնելու, չենք ասում մեր համակրանքը Իսրայելի կամ Համասի կողմն է, բայց մենք ուղղակի դիագնոզն ենք դնում, ասում ենք լինելու է այսպես, պատերազմն ավարտվելու է այսպես, պետք է ալնել սա, պետք է մի հատ հոդաբաշ բացատրություն ուկրաինական պատերազմի, որից հետո ալնելու է նոր աշխարհակարգ, իսրայելական պատերազմի, որ հետ երկուսը միավորվել ալնելու է նոր աշխարհակարգ, Հայաստանը, որ այդ պրոցեսների մեջ այլևս ներգրավված է որպես գործոն, ակտիվ գործոն, տեսնում ենք ինչ ակատարում, նրանցից դուք մի հատ նախադասություն լսել եք, այն նրանք մի թեմա ունեն, Արցախից խոսանք, կանք իշխանությունը վերցնենք, ուրիշ ինչ թեմա, իհարկե իրանց համար Արցախի թեման փակված չի, որտեղ ուրիշ թեմա չունեն, չէ՞։